Дожварний форцуцюн, стипат саму стуцюн, і смерцанах не а сама гаре стуцюн. Бобоя вдава друцюн, і є в карчурах уцюн, не раз вичем барі, а не гірджа куцюн. Де барі галус, тура хапрус, портері ще капа фус. Ов камінче са, мерет аса, обеса, обеса, конфеса. Խնդրեմ, պայմանագրերը այստեղ են։ Կորյուն Անուշավանովիչ, նոր մի ամսագիր էի կարդում։ Ինչ է կարծում, օրինակ հնարավոր է, որ Մալևիչի Սև քառակուսի համար վճարեն 20 միլիոն դոլար։ Ես պարզապես ապշած եմ։ Չէ, դե իհարկե ես հասկանում եմ, որ արվեստի գործերը անգին են։ Բայց ինչի է այդքան թանկ։ Հրեգմա, մա ուշադիր նայի ես թղթի վրայի ստորագրությանը, սա Վարդանյանի ստորագրությունը, այդ քո ասած Մակարևիչը Վարդանյանից մի 20 միլիոն անգամ հայտնի է, ու ես թղթի վրա մի 100 անգամ ավելի քիչ թանակացածվել, քան այդ Մակարևիչիտ նկարի վրա։ Մալևիչ, թող լինի Մալևիչ, հիմա դու ինձ պարզ ասա, եթե ես թուղթը արժի 50,000 դոլար, այդ քո Մալևիչի նկարը ինչքան կարժենա։ Դե երևի մի 20 միլիոն դոլար։ Լեզար, որ ամեն ինչ ճիշտ է, դե ես լիցենզիան մի հատ ապահով տեղ պահի։ Իսկ գուցե գցեմ շրջանակի մեջ և պատից կախեմ։ Դե հաշվի առնելով արժեքը, համարյա արվեստի գործ է։ Եթե տենց լիներ, մեր տան ապրանքների մեծ մասը ու Էդիտայի շորերը պետք է ամբողջ ճովին պատերի վրա կախված լինեին։ Հիմա ջան, հիշի, արվեստի լավագույն գործերը թանկարժեն, բայց ամեն թանկարժեք բան չէ, որ արվեստի գործ է։ Ես ինչեր եմ խոսում, Ռիմա, այնքան խոսացրեցիր, սկսեցի զառանցել։ Ի դեպ, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ այսօր ձեր բաղնիքի օրն է, մասնավորապես ռուսական։ Ռիմա ջան, ես իմ ամուսնության օրը կմոռանամ, մասնավորապես Էդիտայի հետին, բայց այս օրը երբեք չեմ մոռանա։ Գուլեմ։ Ես հուսով եմ չեմ խանգարի, չէ՞։ Չէ, Դավ ջան, ինչու մասին է խոսքը, դու համեցիր տեղավորվիր, իսկ ես խնդրեմ թող Սիլվան մեզ համար սուրճ պատրաստի։ Լավ, մերսի։ Շավան պոպի։ Իյա, բարև Դավիթ ջան, բարով ես եկել Ազիզ ջան, կարոտից կոտորվեցինք, ցավը տանեմ, գիտես կեզ վերջին անգամ երբ եմ տեսել, սպասի ասեմ, չասես, երեք։ Անուշավան պոպի, ես ուղակի։ Չէ, ես անգամ անուղակի։ Տղաջան, դու մեր տանը ավելի շատ ես լինում, քան ես։ Էն ինչի հետ կան փոխտվեցիք այդ եկատունը առաք, հերա մեր տնով յոլակ է գնայք էլի։ Չստեր բերեմ հակնես, ոտները չոգնեմ։ Պապի։ Վայ, Անուշիկ ջան, ասմե ես Վերնաշապիկը Դավիթին ոնց է, չես ասում, քոննա։ Եվ ամսա տեց հումոր հետ բա։ Գնա, ես գնաց։ Այդ մի կարջ։
Դե ես երևի ավելի ճիշտ կլինի գնամ։ Չէ, չէ, Դավիթ ջան, դու ինքդ էլ շատ լավ գիտես, որ պապիկը սիրում է կատակներ անել։ Ամեն ինչ նորմալ է։ Համեցիր։ Լավ։ Շատ ունես այդ պրծնես։ Դելը որ ճիշտ ասում, բայց հեսա կքանդեմ։ Թե դու ասա ինչ քանդող, Գարբաչովը պետք է ստեղանել, մի րոպեում քանդեր։ Ինչի գործ կա։ Իսկ գործը չպրծես, թե ասես գործ կա։ Այդտեղ ինչի բան եմ ասում։ Պապի կամ ասում ես, ասա կամ չես ասում, մի ասա։ Լավ, դու գիտես։ Են Դավիթն է եկել։ Ինչ։ Վերկաս։ Ասեցի ինչի նոր ասեմ, մի բան գիտե էլի, ուֆ ու եղավ։ Դե հասկանում ես, ոչ խանութի տեղ գիտեմ, ոչ բան։ Հետո որ գնում ես շոր առնելու, ավելի լավ է, որ ինչ-որ մեկը հետդ լինի, չէ՞, որ ասի սազում ա, չի սազում։ Հետո այս քաղաքում բացի ձեզնից ոչ մեկի չեմ ճանաչում։ Դրա համար էլ ուզում եմ, որ հետս գաս։ Հա, իհարկե, Դավ ջան, խնդիր չկա, անպայման կգնան։ Իդեպ մոնոք, ինչպես արդեն հասկացար, մենք վաղը պատրաստվում ենք գնալ խանութներով, գուցե ցանկություն ունենաս միանալ մեզ։ Ճիշտ ասած, ես մի քիչ վաղը զբաղված եմ, աջան։ Հա, բայց խնդիր չկա, ես էլ կգամ։ Կգրաս ինձ մի քանի բան կնայեմ։ Բայց եթե դու Անուշիկ ջան զբաղված ես, վաղը կարող չկա, ես ու Դավիթը հանգիստ կգնանք։ Չէ։ Այսինքն մոնոք ջան, չեմ ուզում քեզ նեղություն պատճառեմ։ Դավիթ ջան, այժմ նեղության հարց չկա, խնդիր չկա, ես։ Ալո։ Որո՞նք ես։ Վաղը ես ճիշտ ասած, բայց լավ, լավ, ես վաղը կգամ։ Ես ճիշտ ասած վաղը գործ ունեմ մի քիչ։ Իսկ եթե մյուս օրը գնանք։ Չէ, այ հաջորդ օրն էլ ես չեմ կարող, չեմ հասցնի, կարևոր հանդիպումներ ունեմ։ Լավ, եթե խնդիրա, ես մենակ կգնամ։ Վայ, չէ Դավիթ ջան, ի՞նչ խնդիր, ես կգամ քեզ, ես Դավիթի հետ կգնամ։ Լավ։ Խնդրեմ Դավիթ ջան։ Մանուկ նայլի։ Լավ, անկեղծ եմ ասում, ես չեմ ուզում ձեր համար խնդիրներ ստեղծել, ես ինքս գլուխ կհանեմ։ Դավիթ ջան, ես քեզ հետ վաղ կգամ, անպայման։ Սակո դու հաստատ ճշտել էիր, կարող ես նրանց բարեկամների մեջ հոգեկան հիվանդ կա։ Չէ, չկա շեֆ ջան, հաստատ ճշտել եմ։ Չէ, սուղակի
Սիլվան, սուրճը եփել, ես էլ չէի պատկերացնում, որ դες տակ կլինի, խմեցի մի անգամ էլ վերանից վառեց։ Դրա համար ամեն ինչ վերանը չեմ տանում, տղա ջան։ Նա ստուգում են տակա, սառնա։ Լավ, դուք զրուցեք, ես պիտի գնամ։ Մի 4 ժամով դրախ։ Լավ ես, մանուկ։ Լավ չեմ, Սակո, լավ չեմ։ Կյանքը սարգիլա դժոխ ինքն էլ գնում է դրախ։ Ես ամեն ինչի հերիք չեմ միատել է դավոն։ Մանուկ։ Ինչ։ Ոնց որ մի տեսակ խանդի հոտ եմ առնում, հա։ Սակո, ինչ ես խոսում, ինչ խանդը, դու չէիր ասում էսի բիզնես ա։ Հա, ասում էի, բայց ոնց որ հասկանում եմ, դու արդեն ոչ մի բան էլ դու չես հասկանում։ Հիմա էլ ես աղբոր պատմությունը, ես հասկանամ լինեմ Կորյունի աղբերը։ Չեմ հասկանում, իմ վրա ես մուննատ գալիս, ոնց որ ես եմ ձեզ աղբեր կնքել։ Բան ունես ասելու, գնա իրան էլ ասա։ Հա, ու կասեմ։ Պապի։ Եթե Էդիտան հորական տուն գնացած չլիներ, կհասկանայի բարկությանդ պատճառը։ Բա հիմա ում վրա ես ճղայնացած։ Էդի մասին ես մտածում, բուխանքի կես։ Դե միատ կգաս էստեղ նստես։ Իդի կամ եզողոտ սմայու։ Մինա, պաչիկ, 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 բան էիր ասում։ Ինչ էի ասում։ Հա, ես շատ ուրախ եմ, որ Էդիտան մի շապատով մեր տնից գնացելա, բայց դրա մեջ վատ բան կա։ Առաջ որ ներվայնանում էի մի բանից, իրա վրա գոռում էի, հանգստանում էի, հիմա ում վրա գոռամ։ Մանուկի վրա գոռում եմ, Անուշիկն անեղանում։ Դավիթի վրա գոռում եմ, Անուշիկի հետ Կորյունն անեղանում։ Անուշիկը անձեռնում խելիա։ Կորյունի վրա գոռում եմ, ասում է պապա։ Ասում եմ Կորյուն, ասում է պապա։ Ինքն էլ իմ վրա է գոռում էլի։ Իսկ վրա ես չեմ կարա գորամ, հայզիս։ Ես այսօր գնում եմ խմելու։ Նորմալ ամեն ինչ։ Դե իրականում Անգլիայում ապրելը այդքան էլ ես չի։ Պատկերացնում եմ։ Պապ, տեղ ես գնալու։ Հա, մի քիչ հետո դուրս պիտի գամ բալես։ Աղբերո ջան, ո՞նց ես։ Լավ եմ, Մանուկ ջան։ Բայց իմացար, Անուշիկն ու Դավիթը գնում են խանութներով։ Գնում են, թող գնան։ Այ, բայց եթե դու բանուկոր չունես, պարապես կարաս միանաս իրանց, ինչ ա եղել, որ չէ։ Դե հետ եմ ասում էլի, ես էլ վաղս զբաղված եմ, չեմ կարա միանամ իրանց։ Նա, բա, աղբերո ջան, բա։ Նարի, որ ասին ես մեսա, անչանից։ Որիչ լավ ես, Մանուկ։ Հոյակա, չես տենում ինչ բարձր տրամադրություն ունեմ։ Դավ, դու մեր ծաղկանոցը տեսել ես։ Արի գնանք ցույց տամ։
հասանում այդ բուրց։ Կորժում եմ պաստոգի կես ամունիշ կպացատրը, պաստոգի կես հիմա կպացատրը։ Կորյուն շաբանը ես տենց արեցի, որ ես Դավիթը չկասկացի, որ մենք աղբերներ ենք, ես որ առավոտվանից ասում է, դու քեզ նման չեք իրար, դուք ոնց որ աղբերներ չնեք, դրամը ստիպված ես տենց արեցի, որ չկասկացի։ Եթե ուզում էիր ապացուցել աղբերներ եք, թե չէ ասեիր, «Ե աղբեր ջան, ես ի՞նչ լավա որ եկել ես, հոգնած կլինես, ի՞նչ անեմ քո համար, ոչ թե սենց կապիկություններ անեիր, արա»։ Հազար ներողություն եմ խնդրում, Կորյուն Անուշավարին, ուղղակի ինձ էլ հասկացեք, այդ Դավիթին ես որ տենում եմ լարվում եմ, քիչ ավելի ամեն ինչ պատմեմ, ասեմ, որ ես Անուշկին սիրում եմ ու մենք աղբերներ չենք։ Եհո, բայց մեկը չեղավ, կարող է ուզում ես ընկերոջս մոտ խայտառակ լինեմ։ Իսկ ինչ վերաբերում է քո լարված վիճակին, ես գիտեմ քեզ ինչ կօգնի։ Այսօր մենք միասին մի հատ լավ տեղ կգնանք ու դու ամեն ինչ կմոռանաս։ Ես ու դուք։ Հա, չէ՞ որ մենք աղբերներ ենք։ Գնա, գնա, Սակոյին ասա մեքենան պատրաստի, ես կգնանք։ Կորյուն, ես էլ եմ գալիս ձեր հետ։ Ուր ես գալիս, այ հերս։ Չեմ անում, դու մանուկը ուր եք գնում, ես էլ եմ գալիս, խմելու հավես ունեմ։ Պապա, մենք ուր որ գնում ենք, այնտեղ խմել չկա։ Նենց որ կներես, բայց այս անգամ դու հետներս չես գա։ Դե այդ դեպքում Սակոյին ասա թող ինձ տանի, դուք էլ տաքսիով կգնաք, ես տաքսի նստողը չեմ։ Добрый день! Добро пожаловать, Кирилл Иванович Иванович! Здравствуй, Юра! У нас все готово! Рады видеть вас! Спасибо! Манук, познакомься с ребятами! Юра! Манук! Виталий! Манук! Սակո ջան, ես խմելու ենք ես որ իրար հետ։ Հա, չէ, չէ, պապի ջան, չեմ կարա, դու ամշարա, մոռացել ես, ես ղեկի վրա եմ։ Իս դու մոռացել ես, ում մեքենայի ղեկի վրա ես։ Չէ, բայց պապի ջան, ոնց կարա մոռանամ, դրա համար եմ ասում, էլի, Կորյուն Անուշավանի չին էլ դուր չի գա հաստատ, որ խմեմ, գային կանգնացնի, 62-66, ակգիրի, հաստատ շեֆի դուրը չի գա, չէ։ Ինչ ասում, այդ այս արդեն հարբեցիր։ Սակո, եթե ես քո հետ եմ, ի՞նչ ակտի մասին է խոսքը, ինձ սկի են Սուխոյ Զաքոնի ժամանակներով չեն կարողանում ակտավորեին, ընես որ դու արդեն 24-ից շատ յուղ ես վառում, այդ թեման փակ է, ես տեր եմ։ Պապի ջան, դու ուրիշ ես էլի։ Աջիկ, Կորյուն Անուշավանիչ, ուզում եմ ասել շատ մերսի, որ ինձ բերեցիք այստեղ, որտեվ մանավանդ հիմա ես սրա կարիքը շատ մեծ ունեի, ուղղակի մի քիչ զարմանալի է։ Հալա Վերմի, գիտես, այստեղ ամեն մարդ չի կարա գա, ավելի շուտ ամեն մարդ չի, որ կարա այստեղ գա, օրինակ դու որ հյուրեր ես ունենում արտասահմանից, ուր ես տանում։ Դե, Գառնի, Գեղարդ, Սևան… Շատ ճիշտ էլ անում ես։ Եթե ուզում ես, որ հյուրդ ճանաչի երկիրդ, պետք է տանես Գառնի, Գեղարդ, Սևան, բայց եթե ուզում ես, որ հյուրդ ճանաչի քեզ, պետք է բերես Ստե Չոպոանի։ Սա
Харме, кахме жа, харме. Хорошо так. Папи Джан, е вон сасец ели, ко хамар. Ту воч ми хантир чунес. Ես քեզ պատկերացնում էի հենց այսպես ոնց որ կաս պինդ ուժեղ ու տենց հավի ձնելա դրսից պինդ, բայց ներսից ենքան փխրունա, որ ճոտիկը հեշտությամբ կարողանում է ջարդի դուրս գա։ Հե, բայց կյանքա Արավոտից ներվայնացած ման եմ գալիս, մեկը չկա, որ այդ ամբողջ ներվայնությունը զվրեն թափեմ։ Չնայած ինչի չկա, որ… Արա, է, օ, ես խմում եմ։ Պապ ջան, կատակ ես անում, դու չասեցիր խմի, որ կանգնեցնեն ես տերեմ։ Արա ես մենակ կանգնացնելու համար եմ ասեմ, որ տեր եմ, որ տանես գլուխներս ու տես ոնց կարամ տեր լինել։ Հը, պատասխանի այդ ուրակ, դու շոֆեր ես թե պիվի բակալ, ինչ ես առանց հասկանալու սպիրտը լստում ճանը։ Ես հրա վիճակը նայել է, թրաշը նայի, հլ եղումները ցուստուր, ցուստուր լի եղումները։ Պապի ջան, շկոմենցրի, խայտարակ եղանք։ Ի, ես մնաց, որ դու ինձ ասես կամած կամ ուժեղ, Հլ ես ասպասի խմեմ քո հալը կտենը։ Օպեսա, օպեսա, կոնֆեսա։ Հեյ, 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 Բաժանող նա։ Անուշա Վանեչ, ու նաս սյո գտովա։ Հետ լավ աշտե ու ված սյո գտովա։ Մի դոժը գտովի։ Մարուկ ջան, հիմա եկել այս ամեն ինչի ամենա լավ պահը։ Դու գնա, ես ուշոտ կմիանամ։ Ուր գնամ, կորին Անուշա Վանեչ։ Գնա կտեսնես։ Վիծա ջան, պրավադի իվո, я позже присоединюсь. Проходите, пожалуйста. Проходите. Юра, дорогой, он у меня особый гость. Я ему обещал, что он останется доволен. Без проблем, Крюн Ануш Иванович. Вы же знаете, что мы свое дело знаем. Конечно, конечно. Но здесь нужен какой-то особый подход. Понимаешь, он любит как можно сильнее. Понятно, в четыре руки. Вот-вот, в четыре руки. Самое главное, он может кричать, сопротивляться, но не обращайте внимания. На самом деле, это ему нравится. Сканулись? Все понятно, будет как вы хотите. Спасибо, спасибо. А има лавка лицка тапвес. Уки има на скорю нет, вон схосес, вор давите чекаскаци. Ай барники авы. Կարո՞ղ եք գիտես մի հատ էլ շոֆերի շոֆեր պետի պահենք։
երկու անգամ դեմքի ճպտացինք, իմացար է հետա որ կա։ Պապի ջան, իհարկե հազար ներողություն, բայց դու ասեցիր, որ խմեմ, ես ինչ անեմ։ Իտո ես քեզ կարող եմ շատ բաներ ասեմ, որ ասեմ գլուխը տուր պատին կտաս։ Բա մի հատ չհակաչարես, մի հատ լեզվի չտաս, ասես, օ ոչ, պապի ջան, ինձ չի կարելի խմել, ես վարորդ եմ, հայ շովեր։ Ասա անմոռանալի էր, Մանուկ, ասա որ հիմա ինձ ավելի շատ է սիրում, քան Անուշիկին։ Спасибо, Юра. Спасибо, Витя. Спасибо, Карюн Анушеванович. Всего доброго. Ждем вас. Спасибо, ребята. Непременно ждем. Алло. Մեր լիմուզինը կանգնեց այնտեղ հարսանիքներ իրանց։ Հապես պապի ջան, ախր եք ոչ։ Համիշի ջան, ոնց ես, բալե։ Լավ պապի ջան, դու։ Լավ, արդեն լավ է։ Սակը գալիս եմ կաշիտ քերտեմ։ Պապին ամեն բան կհորինի, մենակ թե պարապ չմնա։ Շատ լավ պապի ունես, ուղղակի ափսոս ինձ չի սիրում։ Չէ Դավջան, հարցը չսիրելու մեջ չի, ուղղակի պապին շատ դժվարությամբ է մարդկանց ընտել անում, օրինակ Մանուկի դեպքում։ Մանուկի փաստն էլ շատ դժվարությամբ պապին ընդունեց, բայց հիմա տեսնում ես ոնց է սիրում, տեսնում ես։ Հա Մանուկ, բանել տանեմ մի հատ ջանդ մշակեն։ Ահ չէ, վաղաց եմ կարող, ես վաղը ժողով եմ, թող մնա մի ուրիշ առիթով։ Ահ դե սապեր, եթե ուզում ես, բանել դե բանել։ Ոնց եք, երեխեք ջան։ Լավ ենք պապ ջան։ Ինձ կներեք, ես գնամ մի քիչ պարկեմ, այս փորիս մկանները բռնվել են, այսօր այնքան եմ ծիծաղել։ Լավ ես, Մանուկ ջան։ Դա չորտի ոզնայդ։ Ինչ։ Ինչ ասեց։ Չորտի ոզնայդ։ Ասում ես, Գերմանիայում ես ապրել, Անգլիաներում ես սովորել, բա դու ոնց ռուսերեն չգիտես, այ Դավիթ։ Դե մինչև երկրից գնալը գիտեի մի քիչ, չօգտագործելու պատճառով մոռացել եմ։ Դու բավական ռուսերեն չգիտես։ Մի քանի բառ մենակ, «Здравствуйте», «Как дела», «Хорошо», «Спасибо»։ Մանուկ, լուրջ ռուսերեն չգիտես։ Հա, լուրջ չգիտեմ։ Միրոբե, Անուշիկ ջան, դու չես նեղվի, չէ, որ ես ու Դավիթը մի հատ լավ տեղ գնեմ կամ, Դավիթ, ֆանտաստիկ տեղ եմ կես, տանում, վերկաց, գրաց,
может кричать, сопротивляться, но это ему нравится. Так что посильнее, посильнее. Ему тоже? Да. Как пожелаете. Davidjan, mi lo pegas azija. Davidjan, yete hankart irank shat ujegh kanan kes ktsava, du irants asa silnieye. Silnieye, nishanakum mi kich kamats arek. Silnieye. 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 Tsich laftega. Stat khanut ke gnak vavuts Վարմի փորձություն, ստիպացամ ուսնություն, իսկ մրցանակն է ասամայ հարստություն, բոյով դավադրություն, և կարճ ուրախություն, նրանց միջը բարի անմեղ երջանկություն, դեմ բարի գալուստ, ուրախապրուստ, որտեղի չկա փախուստ, ով կամ ինչ ես ա, մեր հետ ասա, ով ես ա, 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 ով ես